Սա Գյումրու ավտոկայանն է։ Գյումրի քաղաքը արժանապատիվ ավտոկայան չունեցավ երկրաշարժից հետո։ Քաղաքը այդպես էլ չունեցավ մի իշխանություն, որ անցած տարիների ընթացքում պետական իշխանությանը կբացատրեր ու կհասկացներ, որ այսպիսի ավտոկայանը անպատվություն է մեր արժանապատվության հասցեին։ Եվրադաշինքը երաշխավորում է, որ ամեն ջանք դնելու է արժանապատիվ ավտոկայան քաղաքացիների համար ապահովելու նպատակով։ Հարգելի համաքաղաքացիներ, մասնակցեք ավագանու արտահերթ ընտրություններին և քվեարկեք Եվրադաշինքի օգտին։ Քվեաթերթիկ համար 6։ Մենք մեր ասածը անող ենք։ Քերծվածքակայուն, ջրադիմացկուն և հարվածակայուն լամինատների նշված տեսականին ձեռք բերեք Իդեալ համակարգի խանութ սրահներից մեկ քառակուսի մետրը սկսած ընդամենը 2450 դրամից։ Քվեարկության է դրում քաղաքացիական նախաձեռնության կարգով ներկայացված Եվրոպական Միությանը Հայաստանի Հանրապետության անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 64, դեմ 7, ձեռնպահ 0, որոշումն ընդունվել է։